Մեծ բահքի ժամանակահատվածը ինքնակնումի եւ աղոթքի առատացման, բարեգործության ու պայծողության խտտացման մի շրջան է եւ արդեն ավանդույթ է դարձել Գուգարաթեմում այդ շրջանում միատնական աղոթքների կատարումը ողջ հոգեվոր դասով։ Օրերս Գուգարաթեմի բարեխնամ առաջնորդի տնօրինությամբ եւ օրհնությամբ Կրկին Վանադորում առաջնորդանից մայր եկեղեցում էին թեմի ողջ հոգեվոր դասը միասին աղոթ բարձրացնելու առաստված արևակալի հուզացում եւ հոգեհմա ժամերգությամբ։ Ժամերգության ավարտին եկեղեցում տեղի ունեցավ նաև թեմական հերթական ժողովը, որը նախագահում էր թեմական առաջնորդ գերաշնորհ տեսեբու արքեպիսկոպոս Չուլջան։ Միջնախորդ ժողովի արտանագրության և հանրարականներին անդնելը սրբազանայրը ժողովը բացեց աղոթքով և բարեգալստյան ողջ հնով, ապա կարևորեց մեծ պահքի ընթացքում կատարվելիք անձնակնության ու արժանի գործունեությանը, ընդհանրական աղոթքների ու պատարագների անխափան կատարման։ Նախորդ ժողովի արտոնագրության հայտնումից և հանրարականների ստուգումից հետո սրբազան հայրն անդրադարձավ օրվա օրակարգին և հերթով քննարկվեցին ու ներկայացվեցին դրանցից մի քանիսը։ Պահքի շրջանի աղոթքի կարևորության, ինքնախոքման և համայնքում դրանք իրագործման մասին։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի համակարգի ռազմավարության մասով քննարկվեց հայ եկեղեցու պատմության ուսուցիչների պատրաստվածության խնդիրը, որտեղ և հարկ առաջացավ վերապատրաստման դասընթացները սկսել նրանց համար։ Ապա Ստեփանավանի տարածաշրջանի հոգևոր հովի Տերվրամ Աբեղա Աղադարյանը ներկայացրեց մեծ պահքի օրինադրումն ու խորհուրդը թեման, այնուհետև անդրադարձ կատարվեց անչափահասների և առկա մարտահրավերների խնդիրը, որտեղ և քննարկվեցին Վանադոր քաղաքում և տարածաշրջանում և թեմում ընդհանրապես ոստիկանության խնդրանքով քահանաների համագործակցության մասին։ Հայրենիք և եկեղեցի թեմական թերթի ակտիվ մասնակցության համար խնդիր բացվեց թղթակցությունների և տոնական ու տոնախոսական հոդվածների գրելու մասին, որոնք պետք է ներկայացնեն այսուհետ հոգևորականները և երիտասարդատ միության անդամները։ Հաջորդ հարցը բոլորիս հայտնի ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջոցառումների շարքն են, որտեղ թեմական միջոցառումների մասին առանձնակի կերպով ներկայացվեցին առաջնորդանից ներկայացված միջոցառումների ցանկը, որը պետք է տեղի ունենան համաթեմական մակարդակով և համայնքային և տեղային առանձնահատկություններով։ Ժողովը չսպառելով քննարկված ու քննարկվելիք բազմաթիվ խնդիրները, մի քանիսը թողեց հաջորդներին, այն փակվեց սրբազան հոր պահպանիչ աղոթքով։ Դիվան Գուգարաթեմի։